Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես Փառանձեմ Խանգելդյանն եմ, աշխատում եմ Նոյեմբերյանի թիվ 2 մանկապարտեզում որպես տնօրեն, ծնունդով երևանցի եմ, սովորել եմ մեր ժամանակներում Երևանի ամենախիստ դպրոցներից մեկում, որը կոչվում է Չուրիկյանի դպրոց, այդ տարիներն իմ կյանքում շատ կարևոր դեր են ունեցել դպրոցական ուսումնառության տարիները, որովհետև մեզ հենց այնպես երբեք գնահատական չէին դնում այդ դպրոցում մենք չարչարվում ենք եւ վաստակում ենք գնահատականներ եւ շատ հետաքրքիր ուսումնառություններ համեմատած այն ժամանակների հետ։ Սովորել եմ Աքսել Բակունցի անվան մանկավարժական ուսումնարանում, որը նախադպրոցական կադրերի ամենահիմնական եւ ամենակարևոր դարբնոցն էր Երևանում, այնուհետև սովորել եմ Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի նույն ֆակուլտետում։ Ներկայումս աշխատում եմ տնօրեն, 22 տարի աշխատել եմ որպես դաստիարակ եւ այդ տարիները համարում եմ իմ կյանքի ամենակարևոր ժամանակաշրջանը։ 7 ամիս բախտ եմ ունեցել աշխատել Երևանում, այնուհետև տեղափոխվել եմ Նոյեմբերյան, թվում է թե 7 ամիսը շատ քիչ ժամանակահատված է, բայց այդ տարիներն, այդ ամիսները ինձ համար ամենակարևորն են եղել, որպես աշխատանքային գործունեության սկիզբ։ Եվ հրաշալի տնօրեն եմ ունեցել Բեկյան Ռիման, ամբողջ կյանքում ես հիշում եմ իր ուշադրությունը իմ նկատմամբ որպես նոր աշխատակցի եւ այն ազատությունը, որ այն անկաշկանդ մթնոլորտը, որը կար մանկապարտեզում նորելու դաստիարակի եւ նրա ստեղծագործական գործունեություն ծավալելու հանդեպ։ Հետագա տարիները որոշ առումով ավելի դժվար են եղել ինձ համար, ես անցել եմ շատ դժվարին ինքնահաստատման ճանապարհ, բայց երկու պարագայում էլ ես համարում եմ, որ շատ հետաքրքիր մասնագիտական կյանք եմ ունեցել։ Այսօր ես ուզում եմ ներկայացնել մի աշխատանք, որը նպատակաուղղված է դաստիարակի կյանքը ավելի հեշտ, ավելի հետաքրքիր դարձնելուն։ Քանի որ ես նշեցի, որ 22 տարի դաստիարակ եմ աշխատել եւ այդ տարիներին ես որոշակի դժվարություններ ունեի կապված պլանավորման, դաստիարակի ազատության, անկախ ստեղծագործող լինելու, ինքնուրույն պլաններ մշակելու այդ առումով դժվարություններ եղել են եւ շատ լավ հասկանում եմ ես դաստիարակներին եւ գտնում եմ, որ ներկայիս դաստիարակները պետք է ավելի անկախ լինեն, ավելի ստեղծագործ, մտածող, ինքնակրթվող, որպեսզի հասնեն հաջողությունների։ Ուրեմն մեր հիմնական փաստաթուղթը մանկապարտեզում ներկայումս համարվում է երեխաների զարգացման եւ կրթական չափորոշիչների ձեռնարկը, որով մենք առաջնորդվում ենք, ուսումնասիրում ենք ինքնուրույն եւ թիմով, այս ձեռնարկով դիտարկում ենք երեխաներին բոլոր 6 ոլորտների վերաբերող հարցաշարերով, վերլուծում ենք, գնահատում ենք երեխաների կարիքները, ուսումնական կարիքները եւ ուսումնախաղային գործունեություն ենք ծավալում յուրաքանչյուր տարիքային խմբի համար։ Որպես նախաբան մի երկու խոսք ասեմ, որը կապված է ներկայումս մեզ ամբողջ աշխարհին պարուրած իրավիճակի հետ, համավարակի հետ, եւ այն բացահայտեց մեր համակարգում բազմաթիվ խնդիրներ եւ ցանկացած պարագայում ես գտնում եմ, որ հիմա էլ մենք պետք է գտնենք այդ խնդիրները, բացահայտենք եւ լուծենք։ Մենք չենք կարող երեխաներից ձեռք պահել նոր իրականությունից, բայց կարող ենք դարձնել ավելի ինքնուրույն, զարգացնել նրանց բնատուր երևակայությունն ու այն ֆանտաստիկ աշխատունակությունը եւ կազմակերպել նրանց համար երջանիկ համատեղ կրթություն։
Եվ այս իրավիճակում էլ ավելի ամրապնդվեց համոզմունքս, որ բոլոր ջանքերով մանկապարտեզները պետք է դառնան արդյունավետ ուսումնախաղային գործունեություն իրականացնող հաստատություններ, մանկավարժական թիմերը ակտիվորեն պետք է ներգրավեն նախադպրոցական ոլորտի բարեփոխումներին եւ երեխայի կյանքում ամենակարևոր դերը կատարող մանկավարժը, դաստիարակը պետք է դառնա ավելի ինքնակրթվող, ճկուն, խմբասենյակ մտնի պատրաստ ցանկացած անակնկալի եւ ամեն օրը երջանիկ իրականությամբ լցնելու մեր ցանկությամբ։ Հիմա ես կուզեմ, որ դուք թեկուզ մտքում մտածեք, վերհիշեք ձեր գործունեությունը եւ պատասխանեք ձեր համար այս հարցին։ Արդյոք պետք է պլանավորել դաստիարակի աշխատանքը։ Միշտ պլանավորել, թե երբեմն։ Եվ փորձեք այս հարցին ինքնուրույն պատասխանելուց հետո ձևակերպել նաև որն եք համարում արդյունավետ պլանավորումը։ Ես գտնում եմ, որ պլանավորել աշխատանքը պետք է, բայց այդ պլանավորումը պետք է լինի շատ արդյունավետ, կարճ, հստակ, կարճ գրառումներով եւ հաճելի զբաղմունք։ Ինչին է նպաստում պլանավորումը իմ կարծիքով։ Այն նպաստում է մանկավարժական թիմի, երեխաների եւ ծնողների հետ նախատեսվող աշխատանքների հաջող իրականացմանը։ Ուղղված է խմբի բոլոր երեխաների ներուժի բացահայտմանն ու երեխաների ներգրավմանը թեմաների ուսումնասիրության ժամանակ։ Ապահովում է թեմաների տեսանելիություն։ Դաստիարակի մասնագիտական գործունեության անհատական պատկերն է ներկայացնում։ Օգնում է դաստիարակի ինքնակրթությանն ու մասնագիտական աճին։ Փորձի փոխանակման համար արժեքավոր փաստեր է պարունակում։ Հիմնված է հակիրճ եւ իրատեսական նպատակների վրա։ Ապահովում է ծնողական եւ բազմամասնագիտական ներգրավում։ Ինքնավերլուծության եւ մասնագիտական որակները բարելավելու հնարավորություններ է տալիս։ Արձագանքում է նաև անսպասելի իրավիճակներին եւ ուսումնական բովանդակության բեռնաթափման կարիքներին։ Եվ վերջապես հաճելի, ստեղծագործական, ճկուն, թափանցիկ, թիմային եւ հակիրճ գրագրություններ պարունակող գործընթաց է։ Այժմ ես կներկայացնեմ այն տարբերակը, որը մենք կիրառում ենք արդեն 20 տարի եւ այն որոշակի փոփոխություններ է կրել եւ ավելի ամբողջական է դարձրել 2011 թվականից, երբ արդեն հրատարակվեցին երեխայի կրթության եւ զարգացման չափորոշիչները, տարբերակը ձևավորվել է քայլ առ քայլ ծրագրի մոտեցումներով եւ իմ որպես դաստիարակի տարիների փորձի համադրման արդյունքում։ Արդյունավետ եւ իրատեսական պլաններ կազմելուց առաջ մենք անպայման իրականացնում ենք եւ նրանց մասնակցությամբ, շեշտում եմ, անպայման նրանց մասնակցությամբ մատչելի եւ իրատեսական պլաններ են կազմում։ Արձանագրում ենք երեխաների աշխատանքները, փաստագրում ենք եւ տարբեր տեսակի, ամրապնդում ենք թիմային աշխատանքը, շարունակաբար ինքնակրթվելու եւ ստեղծագործականությունը խրախուսելու մշտական գործունեություն ենք ծավալում։ Եվ այս ամենը արվում է բոլոր երեխաների ներուժի բացահայտման միջոցով եւ նրանց համար հետաքրքիր, չծանրաբեռնված, ուրախ եւ երջանիկ ուսումնախաղային միջավայր եւ բովանդակություն ստեղծելու տարբերակով։ Երեխաների ուսումնական գործունեությունը ուղեկցում են որոշակի գրառումներ պարունակող տետրեր, որոնք գտնվում են դաստիարակի թղթապանակում։ Այստեղ կարևոր չէ ոչ տետրի որակը, ոչ չափը, ոչ նրա օգտագործելու դիրքը, այստեղ կարևոր է այնտեղ գրառվող նյութերը, բովանդակությունը, որը անպայման պետք է լինի օգտակար մանկավարժի մասնագետի համար։ Մենք օգտագործում ենք թեմատիկ պլանավորման տարբերակի համար տետրեր եւ քարտեզներ են կազմում
յուրաքանչյուր թեմայի վերաբերյալ։ Երեխայի մասնակցությունը թեմայի ընտրության ժամանակ ամենակարևորն է մեզ համար։ Մենք դրա համար նախատեսված ունենք գուսորագիր, գուսը երևի շատերի ծանոթ է, գիտեմ, ուզում եմ իմանալ եւ սովորեցի մեթոդն է։ Մենք ստեղծել ենք մեր գրաֆիկական պատկերը գուսի եւ յուրաքանչյուր տարի մենք լրացնում ենք մեր գուսորագիրը։ Այն օգտագործում ենք առաջադրանքների ընտրությանը նախորդող կարճ գրառումներ անելու համար եւ գրանցում ենք երեխաներին տրվող հարցերի միջոցով նրանց պատասխանները, թե ինչ գիտեն նախկինում մեր առաջիկայում ուսումնասիրվող թեմայի վերաբերյալ, սա մենք շատ ենք կարևորում, որովհետեւ մենք ինֆորմացիայի միակ աղբյուրը չենք երեխայի համար եւ երեխան կարող է շատ տեղերից համացանցից, ընտանիքից, բակից, խաղի ժամանակ որոշակի տեղեկություններ իմանալ մեր ուսումնասիրվող նյութի վերաբերյալ։ Մեկ թեմայի շրջանակներում պլանավորման հիմնական տարբերակը մեր շաբաթականն է։ Մենք ցանկացած թեմա պլանավորում ենք իրականացման կտրվածքով իրականացնում ենք նաև նախագծային աշխատանքներ, դրանց մասին ես տագայում կասեմ։ Իսկ մեր օրը սկսում ենք առավոտյան հանդիպումով, որը Քայլ առ քայլ ծրագրի բաղադրիչներից է, այն շատ արդյունավետ է, արդեն երկար տարիներ մենք կիրառում ենք եւ այս հանդիպման ժամանակ հենց մենք նախանշում ենք, թե ինչով ենք զբաղվելու այդ օրը եւ երեխաները անպայման հետաքրքիր մեսեջներ են ստանում օրվա թեմայի վերաբերյալ, իհարկե մինչև վերջ չենք բացահայտում, որպեսզի հետաքրքիր մասը մնա ավելի ուշ։ Թեմատիկ եւ նախագծային պլանավորումը վաղուց ամրապնդվել է մեր գործունեության մեջ, որովհետեւ հնարավորություն է տալիս բազմակողմանիորեն բացահայտել որևէ երևույթ, գաղափար, նյութ։ Մենք ունենք թեմատիկ պլանավորման ուղեցույց, այս փաստաթուղթը նորից մեր հերնակային իրավունքով ստեղծված, այսպես ասած, փաստաթուղթն է եւ մենք կազմում ենք թեմայի քարտեզներ, տետրը շատ ճկուն է, մենք կարող ենք ընթացքում անդադ ավելացնել նոր թեմաներ, եթե մյուս տարի մենք օգտագործենք այս թեմատիկ պլանավորման ուղեցույցը, որովհետեւ մեր բովանդակության մեջ կան որոշակի հիմնական թեմաներ, որոնք բխում են մեր երեխաների հետաքրքրություններից, նրանց կապված են նրանց կյանքի, նրանց սիրելի զբաղմունքների, ընտանիքի, այն բնակավայրի հետ, որտեղ իրենք ապրում են, եւ այդ թեմաները մենք աշխատում ենք իրականացնել ողջ ուսումնական տարվա ընթացքում։ Դասերակին ավելորդ գրագրություններ ձեռք պահելու համար մենք ստեղծել ենք գուսորագիրը, ես դրա մասին ասացի, տեսեք, այս գծանշումները մենք ենք իրականացրել եւ Գ հատվածում մենք իրականացնում ենք այն, տալիս ենք այն հարցերը մտավոր գրոհի տարբերակով, որով ուզում ենք բացահայտել երեխաների իմացությունը կոնկրետ մեր թեմայի վերաբերյալ, ինչ ենք ուզում սովորել այդ թեմայից երեխաների հետ, եթե երեխաները կարող են պատասխանել, թե ինչ են ուզում սովորել, իսկ դա մենք իրականացնում ենք 4 տարեկանից բարձր խմբերում, որպեսզի արդեն կապակցված խոսքը, մտածողությունը երեխայի ավելի որոշակի ձևակերպված լինի եւ կարողանան պատասխանել։ Ավելի փոքր խմբերում մենք ինքներս ենք որոշում իրենց տարիքից ելնելով այն առաջադրանքները, որոնք կարող ենք նրանց հետ կատարել։ Իսկ Ս հատվածը թողնում ենք, որպեսզի շաբաթվա վերջում մենք միասին կշռադատենք, թե ինչ սովորեցին եւ ելի մի փոքրիկ մինի պարապմունք անենք, փոքրիկ պարապմունք, որը մեզ կհիշեցնի մեր ուսումնասիրած թեման, մենք կբացահայտենք ելի նորություններ, մենք կխոսենք այն մասին, թե ինչում դժվարացանք եւ որ նյութը կարելի է շարունակել կամ նորից իրականացնել, այլ ինչ կարելի է անել եւ այլն։ Այս կշռադատման փուլը շատ կարեւոր է։ Պարապմունքի կամ առաջադրանքի կառուցվածքը ճիշտ պատկերացնելը շատ կարեւոր է դաստիարակի համար։ Այս նյութի մենք
շատ երկար ենք աշխատել, բոլորին շատ հայտնի է խիկ դաստիարակը հնարավորություն ունի մեկ պարապմունքը շատ մանրամասն, այսինքն էլի շատ երկար գրագրությամբ չէ, ուղղակի էլի մեր սխեման գրաֆիկական այդ պատկերը լրացնել եւ իր մեջ տպավորել պարապմունքի կառուցվածքի վերաբերյալ այդ հատվածները, որպեսզի ավելի ռեալ ինքը պատկերացնի եւ մանկապարտեզային խմբում երեխաների հետ աշխատի առանց թղթի եւ պատրաստված եւ նաեւ կարողանա կիսվել իր գոլեգաների հետ իր հաջողություններով կամ նրանց էլ ներկայացնել իր գործունեության այս տարբերակը մենք ես ասացի որ օգտագործում ենք շաբաթական պլանավորում եւ այն համարում ենք շատ արդյունավետ միջոց հնարավոր է լինեն այնպիսի թեմաներ որոնք մի քիչ ավելի երկար տևողություն ունենան դրանք հիմնականում նախագծային աշխատանքներն են երբ մենք աշխատում ենք էլի ոչ շատ երկար գուցե 2 շաբաթ տրամադրել եւ հետո ամփոփել այդ թեմաները մենք ունենում ենք նաեւ միասնական թեմաներ տարվա ընթացքում որը իրականացնում ենք բոլոր խմբերը միասին եւ անպայման ծնողների մասնակցությամբ շաբաթական պլանավորման այս գրաֆիկը էլի մենք ենք ստեղծել գծված են շաբաթվա 5 աշխատանքային օրերը ցախ կողմում գտնվում է գրված են աշխատանքային կենտրոնները, ոլորտները, որտեղ մենք պլանավորելու ենք աշխատանք եւ մենք լրացնելու ենք ընդամենը առաջադրանքի վերնագիրը։ Մենք երկար գրագրություններ չենք անում։ Մենք ուղղակի պատրաստվում ենք պարապմունքին շատ մատչելի ձևով նյութերը նախորդ պատրաստում ենք ուղղակի գրագրություն ենք անում շաբաթական պլանում միայն գրում ենք վերնագիրը ինչ գործողություն ենք կատարելու խաղ ենք խաղալու էքսկուրսիա ենք կատարելու թեմայի կապված դիտումների ենք գնալու կամ որ ոլորտից ինչ առաջադրանք ենք կատարելու եւ յուրաքանչյուր օր ամենաշատը 2 կամ 3 գործողություն ենք իրականացնում, որը պետք է լինի ընդամենը ամենաարդյունավետ օրվա ամենաարդյունավետ ժամերին, մոտավորապես 2.5 ժամ։ Մենք գիտենք, որ մանկապարտեզը ունի ռեժիմային տարբեր պահեր եւ մենք պետք է կարողանանք եւ իրականացնել երեխաների սննդի կազմակերպումը եւ նաեւ ուսումնական գործունեությունը եւ նաեւ չծանրաբեռնել երեխաներին իսկ հանգստի ժամից հետո արդեն կազմակերպել զբոսանքներ, խաղեր, ազատ անկաշկանդ մթնոլորտում, որովհետեւ եւ դպրոցում եւ բոլոր ուսումնական հաստատություններում առավոտյան ժամը համարվում է ամենաարդյունավետ աշխատանքի ժամը իսկ մանկապարտեզում մենք պետք է կարողանանք այնպես աշխատել, որ այդ 2.5 ժամը եւ արդյունավետ օգտագործենք եւ նաեւ ավելորդ չծանրաբեռնենք երեխաներին։ Պարապմունքները կամ առաջադրանքներ իրականացնելիս մենք երեխաներին հնարավորություն ենք տալիս ընտրություն կատարելու, սա շատ կարեւոր է։ Բայց քանի որ մենք սահմանափակված ենք նաեւ ժամանակի առումով, մենք հնարավորություն ենք տալիս ընտրելու այն առաջին կենտրոնը, որտեղ կուզենային սկզբից աշխատել, եթե մենք ինտեգրված պարապմունք ենք իրականացնում։ Իսկ պարապմունքի ժամանակ ես ասացի, որ ընդամենը 3 կենտրոն մենք կարող ենք բացել, այսպես ասած, եւ այնտեղ աշխատանքներ պլանավորել։ Շատ հաճախ մենք իրականացնում ենք այս 3 կենտրոններում ամբողջ խումբը օգտելու տարբերակը։ Այսինքն երեխան երբ որ աշխատում է մի կենտրոնում, ինքը հետաքրքրությամբ նայում է նաեւ թե ինչ է կատարվում կողքի սեղանների շուրջ։ Եվ մենք այդ հնարավորությունը տալիս ենք, դրա համար պլանավորում ենք այնպիսի առաջատեսված ուսումնախաղային գործունեության համար, մենք կարողանանք իրականացնել եւ ներգրավել խմբի բոլոր երեխաներին, այդ թվում նաեւ ներառվող երեխաներին, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներին։
Հետո իրականացնում ենք կշռադատման փուլը միասին եւ պարապմունքը ամփոփում ենք։ Մենք խիկ համակարգը շատ երկար ենք ուսումնասիրել, դա այդքան էլ հեշտ չի տրվել մեզ, բայց գտնում ենք, որ շատ հարմար է որևէ առաջադրանք, պարապմունք, վարժություն, ինչ անուն ուզում եք տվեք, իրականացնելու համար, որովհետև ունի շատ հետաքրքիր տրամաբանական կառուցվածք։ Մենք համարում ենք, որ խթանման փուլի համար մենք եթե 100%-ի բաժանենք այս ամբողջական մեթոդը, խթանման փուլի համար 15%-ն ենք տրամադրում փուլի համար, քանի որ ասեցի, որ առնվազն 3 առաջադրանք պետք է իրականացնենք, մենք տրամադրում ենք մոտավորապես 60-65%։ Իսկ մնացած 20%-ը թողնում ենք, որ կշռադատման փուլում վերլուծենք անպայման այս քայլերը շատ կարևոր ենք համարում, պետք է անպայման երեխաների հետ միասին խոսենք դժվարություններից, խոսենք հաջողություններից, անհատապես հնարավորություն տանք երեխան ինքը արտահայտի իր խոսքերով, այ որ վարժությունը կատարելիս դժվարացավ, իսկ այդ ամբողջ process-ում, ամբողջ այդ ուսումնախաղային process-ում եւ դաստիարակը եւ դաստիարակի օգնական կամ դայակը գտնվում են ակտիվ վիճակում։ Նրանք չեն միջամտում երեխաների խաղին, պարզապես ուղղորդում են, խաղում են նրանց հետ եւ տարբերված մոտեցում են ցույց տալիս։ Եթե երեխան ինքնուրույն կատարում է, նրան երբեք չեն խանգարում։ Եթե երեխան փոքրիկ աջակցության կարիք ունի, նրան թեթև ուղղորդում ենք, որպեսզի կարողանանք թողնել, որ մնացածը ինքնուրույն կատարի։ Եթե ներառվող երեխա է, նրա հետ ավելի երկար ենք աշխատում եւ փորձում ենք նրա հնարավորությունները ինչքան հնարավոր է նրան նաեւ մասնակից դարձնել մեր առաջադրանքների կատարման։ Մինչև աշխատանքները պլանավորելը մենք շատ լավ պետք է ծանոթանանք երեխաների զարգացման եւ կրթական չափորոշիչներին, որովհետեւ դա մեկանգամյա process չէ եւ դա մեր սեղանի գիրքն է։ Մեր մանխորհուրդներում շատ բաժիններ, ոլորտներ մենք փորձում ենք վերհանել, որտեղ ենք դժվարանում եւ անընդհատ աշխատել չափորոշիչներով։ Մենք օգտագործում ենք նաեւ մյուս ձեռնարկները, որոնք ստեղծվել են Կրթության ազգային ինստիտուտի կողմից, սակայն ավելի շատ ստեղծագործում ենք, ավելի ինքնուրույն ենք, ավելի յուրաքանչյուր խումբ ունի իր պլանները, իր հետաքրքիր նպատակները եւ աշխատում ենք դաստիարակին թեև տալ, ոգևորել, որպեսզի ինքը երջանիկ լինի իր խմբի երեխաների հետ եւ նույն այդ հետաքրքիր հաճելի միջավայրում կազմակերպի նրանց խաղային ուսումնական գործունեությունը եւ անպայման ներգրավի ծնողական համայնքին, որովհետեւ ծնողական համայնքի հետ եւս շատ երկար աշխատանք է պետք նրանց հետ պետք է աշխատենք կամավորության սկզբունքով եւ անպայման օգտագործենք նրանց ուժերը։ Եթե այնպիսի մասնագետներ կան ծնողների մեջ կամ թեկուզ համայնքում, մենք մշտապես հրավիրում ենք, եթե այնպիսի թեմա է, որտեղ զուտ նեղ մասնագիտական գիտելիքներ են պետք, մենք անպայման օգնության ենք դիմում եւ հաճույքով գալիս են մասնակցում եւ երեխաները դրանից ավելի շատ են ոգևորվում, տեսնելով մեր իրական ոչ ձևական կապը ընտանիքների հետ։ Հանդեսների փոխարեն մենք արդեն 20 տարի իրականացնում ենք թեմատիկ ամփոփումներ։ Սա եւս մեր նորույթն է, այս գործունեության վերաբերյալ ես նախաշավիղ ամսագրում նյութ տեղադրել եմ 2006 թվականին եւ ինչն է այս թեմատիկ ամփոփման նպատակը։ Երեխաներին մենք պետք է հնարավորություն տանք, որ անընդհատ ելույթ ունենալու կամ հանդիսատեսի առաջ բարձր ձայնով խոսելու, արտահայտվելու այդ հնարավորությունը զարգացնենք, բայց ոչ լարված եւ մեծածավալ հանդեսների միջոցով, հսկայական ժամանակ խլող փորձերի միջոցով, այլ
քիչ փոքրիկ քայլերով նրան ավելի ինքնուրույն ենք դարձնում, ծնողների մասնակցությունը նրանց ոգևորում է եւ 2-3 ամիսը մեկ մենք փոքրիկ նորից միասին թիմով նստում ենք եւ պլանավորում ենք առաջադրանքներ, հետաքրքիր առաջադրանքներ ծնողների մասնակցությամբ, որոնց բովանդակության վերաբերյալ երեխաները ոչինչ նախորդ չեն իմանում, որովհետև մենք գիտենք, որ նրանք սիրում են բացահայտումներ անել, սիրում են անակնկալներ եւ իրականացնում ենք թեմատիկ ամփոփումներ շատ հետաքրքիր սյուժեներով։ Ծնողական ներգրավման մի հետաքրքիր ձև է նաև ծնողական հանդիպումների իրականացումը, որը մեզ մոտ ժողով բառը մենք այլևս չենք օգտագործում, որովհետև ժողով բառը ինչ-որ վատ ասոցիացիաներ է բոլորիս մոտ առաջացնում, դպրոցից մենք հիշում ենք, որ մեզ կանչում էին, որպեսզի մեր երեխաների մասին վատ բաներ ասեին, եւ դա բոլորի շատ լարում էր։ Մեր ծնողական հանդիպումները այլ բովանդակության են, մենք տարվա մեջ 3 անգամ կազմակերպում ենք ծնողական հանդիպումներ, առաջինը տարվա սկզբին, հատկապես նոր երեխաների համար, նոր ծնողների համար, ում երեխաները նոր պետք է հաճախեն մանկապարտեզ եւ մենք խնդիր ունենք նրանց ծանոթացնելու մեր գործունեությանը, մանկապարտեզի, ասենք, պահանջներին եւ ընդհանուր համակերպության կանոններին, եւ նաեւ խմբային հանդիպումներ, որոնք իրականացնում են դասերակները կոնկրետ կարճ օրակարգով, որտեղ կա եւ ծանոթացում մեր չափորոշիչներին, որևէ առաջադրանքի ձևով եւ որևէ խաղ, որը վերաբերում է գաղտնապահությանը, որը շատ կարևոր հանգամանք է կրթության մեջ, ցանկացած երեխայի վերաբերյալ ոչ մի ինֆորմացիա չպետք է դուրս գա մանկապարտեզի պատերից եւ եթե մենք ինչ-որ խնդիր ունենք, պետք է առանձին քննարկենք միայն ծնողի հետ։ Եվ ծնողներին ներկայացնում ենք թղթապանակը երեխայի, ինքը տեսնում է, թե մի քանի ամիսների ընթացքում ինչպիսի առաջընթաց է ունեցել երեխաները, ներկայացնում ենք նաև լուսանկարներ, փաստագրման մեր մնացած արդյունքները եւ այսպիսի հանգիստ քայլերով առաջ ենք գնում։ Իսկ ավարտական խմբերի երեխաների հետ իհարկե այլ կերպ են կազմակերպում։ Մենք անպայման հրավիրում ենք դպրոցից առաջին ուսուցչուհիների, ովքեր այդ տարի պետք է այդ երեխաներին տանեն առաջին դասարան եւ նրանց մասնակցությամբ կազմակերպում ենք եւ երեխաների աշխատանքների ներկայացումը եւ նաեւ ծնողները հնարավորություն են ստանում հարցեր տալ ուսուցիչներից եւ առաջին ձեռքից պատասխան ստանալ, թե ինչ է սպասվում իրենց դպրոցական կյանքում։ Յուրաքանչյուր խումբ երեխաների աշխատանքների փաստագրման իր տարբերակն ունի եւ երբեմն նաեւ ստանում են այսպիսի ալբոմների տեսք, դասերակը, տեսեք, երեխայի անունազգանունը գրել է, նրանց լուսանկարը փակցրել է եւ ավարտող երեխաներ են եւ այս ալբոմը տրամադրում է ծնողին արդեն ավարտական հանդեսի ժամանակ եւ շատերը մեծ հաճույքով պահում են մանկապարտեզի բոլոր այս հիշողությունները։ Ես կուզենայի դաստիարակի գործունեության վերաբերյալ այս նյութը անպայման տրամադրել իմ գործընկերներին, որովհետև երբ ծանոթացանք այս տեքստին, իսկ սրա հեղինակը հրեա մանկավարժ Հայմ Գինոն է, ու շատ հետաքրքիր գործունեություն է ծավալել եւ նրա մտքերը ինձ շատ հոգեհարազատ են։ Ես մի տագնապալի եզրակացության եմ հանգել։ Ես եմ դասարանում որոշիչ տարը։ Իմ անձնական վերաբերմունքն է եղանակ ստեղծում։ Իմ տրամադրությունն է տրամադրություն ստեղծում։ Որպես ուսուցիչ ես կարող եմ երեխայի կյանքը դժվար կամ երջանիկ դարձնել։ Ես կարող եմ խոշտանգման գործիք կամ ոգեշնչման աղբյուր լինել։ Կարող եմ նվաստացնել, ցավ պատճառել կամ բուժել։ Ցանկացած պարագայում ինձանից է կախված ճգնաժամը կխորանա, թե կվերանա, երեխան լավը, թե վատը կլինի։ Այս տեքստը մենք մեծացրել ենք եւ յուրաքանչյուր խմբասենյակում փակցված է եւ ես խորհուրդ եմ տվել դասերակներին երբեմն նայել այդ տեքստին եւ հիշել, թե ինչքան կարեւոր է իրենց դերը երեխաների կյանքում
եւ ինչքան վտանգավոր կարող է լինել իրենց դերը նաեւ երեխաների կյանքում ամենատպավորիչն են չնայած մենք միշտ հիշում ենք ավելի ուրախ պահերը մանկության տարիներից սակայն պետք է խուսափենք երեխայի ճակատագրի նրա կյանքի վրա բացասական ազդեցությունից ես ուզում եմ որ ներկայիս մանկապարտեզները մի քիչ դառնան ավելի ինքնակրթող եւ թիմային արդյունավետ աշխատանք իրականացնող կոլեկտիվներ որոնք եւ միասին են սովորում եւ առանձին են սովորում այսօր հսկայական հարթակ կա վիրտուալ տարածքում որպեսզի ցանկացած մանկավարժ մտնի այն էջերը մասնագիտական զարգացման դիտի տարբեր հոգեբանների մանկավարժների սեսիաները իրականացրած ասենք ծրագրերը ծանոթանա տարբեր թեմաների վերաբերյալ վերջին նորարարություններին եւ զարգացնի իր մասնագիտական հմտությունները Ես կողմնակից չեմ, որ որևէ արտասահմանյան հաջողակ երկրի ծրագիր մենք վերցնենք եւ սկսենք իրականացնել մեր իրականության մեջ։ Մենք պետք է փորձ կուտակենք եւ այդ փորձի միջոցով ինքներս գանք եզրակացությունների ինքներս փորձենք ձևակերպել այն տեսլականը, որը մենք ուզում ենք ունենալ մեր մանկապարտեզում որովհետև յուրաքանչյուր փոքրիկ խումբ, յուրաքանչյուր մանկապարտեզ, յուրաքանչյուր համայնք ունի իր յուրահատուկ ոճը, յուրաքանչյուր երեխաների խումբ ունի իր հետաքրքրությունները, իր ընդունակությունները, իր հատուկ կարիքները եւ վերցնել մեկ այլ թեկուզ այլ մարզում գործող մանկապարտեզի կամ ասենք հաստատության որևէ խմբում դա անհնարին է մենք պետք է աշխատենք պլաններ կազմել մեր երեխաների հնարավորություններից, պահանջներից, ընդունակություններից ելնելով եւ նաեւ պետք է դրանք լինեն իրատեսական որովհետև երբեք մենք չենք կարող մեր ուզած չափով գիտելիքների պաշարով գնան դպրոց մեր նպատակն այլն է մենք կարևորում ենք ուսումնական process-ը այսինքն գործընթացն ենք կարևորում ոչ թե վերջնարդյունքը որովհետև երբ որ կարևորում ենք ուսումնական process-ը մենք երեխաներին փոքրիկ քայլերով սովորել ենք սովորեցնում, որը ավելի կարևոր է, քան փայլուն արդեն անգիր արած տեքստերով որևէ պատմունք ներկայացնելը։ Երեխան այդ փոքրիկ մանր քայլերը, առաջադրանքները սպասելով դաստիարակի, ասենք հրահանգին, փորձելով, սխալվելով պետք առաջ գնա եւ գնա իր տեմպերով, ուսումնական ոճով, իր սովորելու ոճով մենք դա անպայման պետք է հաշվի առնենք եւ ապրենք երեխաների ամենափոքրիկ հաջողություններով ուրախանանք, ողջևորենք եւ ավելի ինքնուրույն դարձնենք նրանց։ Այս նյութերը ներկայացված են մեր բաց պարապմունքներից ցանկացած պարապմունք, որը նախատեսվում է մեր գործընկերների համար, մենք շատ մանրակրկիտ ձևով պլանավորում ենք եւ երբեք որևէ պարապմունքի ժամանակ մենք պատրաստի ինչ որ սխեմա չենք վերցնում դնում եւ նույն ձևով իրականացնում։ Ցանկացած դետալը մենք խորինում ենք, ստեղծագործում ենք, նույնիսկ մեր ինքնուրույն մեթոդները ունենք, արդեն փոքրիկ ասենք մասնագիտական փորձ ենք կուտակել եւ երբեք ինքներս մեզ չենք խաբում եւ նաեւ չենք ուզում խաբել մեր գործընկերներին, ովքեր եկել են փորձի փոխանակման պարապմունք դիտելու։ Երեխաները երբեք ծանոթ չեն լինում, թե ինչ գործողություն են կատարելու, բայց իրենք այդ թեմայի մեջ են եւ իրենք կարող են շատ
հաճույքով կատարել են առաջադրանքները, որոնք հենց իրենց տարիքին համապատասխան են եւ պարունակում են հետազոտություններ, ուսումնասիրություններ, փորձեր եւ բոլորը իրենց ձեռքով շոշափելով, տեսնելով, ուսումնասիրելով հատկությունները եւ այլն կարողանում են իրենց համար բացահայտումներ անել։ Այսպես մենք աշխատում ենք արդեն 20 տարի եւ այդ ամբողջ գործունեությունը մեզ համար շատ հետաքրքիր, բուռն քննարկումներով, բուռն բանավեճերով լի ժամանակաշրջան է։ Եվ ուրախանում ենք, երբ մեր դասերակներից, մեր երեխաներից, մեր խմբի երեխաներից որևէ մեկը տարիներ հետո գալիս է եւ ցույց է տալիս այն աշխատանքները, տեսեք, սա նրա մայրիկը վերջերս ներկայացրեց եւ ասաց, որ մասնագիտության ընտրության հարցում Աննան շատ մեծ տեղ է տվել մանկապարտեզին եւ իր դասերակին եւ այս հիշողությունները, որոնք ես նվիրել եմ Աննային իր ծննդյան օրերի կապակցությամբ եւ տարբեր տոների կապակցությամբ նրա համար եղել են դիզայների մասնագիտությունը ընտրելու շատ կարեւոր ուղենիշներ։ Եվ իհարկե մենք հպարտանում ենք այսպիսի լուրեր լսելով եւ անպայման ուզում ենք ավելի լավ աշխատել։ Ծնողների հետ համագործակցությունը մենք սկսում ենք հենց այն պահից, երբ որ երեխան մտնում է մանկապարտեզ, որովհետև ծնողական համայնքը աստիճանաբար է ձևավորվում։ Սկզբից ծնողները գալիս են յուրաքանչյուրը, այսպես ասած, իր սահմանադրությամբ, իր օրենքներով, իր կանոններով, բայց հետո երբ որ մենք աստիճանաբար առանց շտապելու իրենց ծանոթացնում ենք մեր գործառույթներին, սկսում ենք մասնակից դարձնել ամբողջ գործունեությանը, իրենք արդեն սկսում են դառնալ համայնք, համախմբվել եւ շատ արդեն մեզ համար դյուրին է նրանց հետ համագործակցելը, ցանկացած իրավիճակում որևէ առաջադրանք միասին կատարելը եւ շատ հաճելի ժամանակ անցկացնելը երեխաների հետ, կրթական եւ տարբեր հարցերում համագործակցելով։ Ես նորից հետ գնամ, այս սենյակը մեր համար կահավորել է Քայլ առ քայլ ծրագիրը, այն նախկինում ընտանեկան սենյակ էր, որտեղ տեղի էին ունենում հանդիպումներ ծնողների հետ, այնտեղ կա փոխհատու գրադարան, որտեղից տրամադրում են գրքեր, գեղարվեստական եւ նաեւ հետաքրքիր բովանդակությամբ մասնագիտական գրքեր, տարբեր թեմաներով գրքեր, հանրագիտարաններ, ծնողներին իրենք գրանցում են, տանում են տանը երեխաների հետ ուսումնասիրում, վերադարձնում եւ նաեւ այստեղ գտնվում է մեր տիկնիկային թատրոնը, որը ինքներս ենք ստեղծել, մենք արդեն մոտ 60 հեքիաթների ձևավորումներ ունենք, տիկնիկներով, անհրաժեշտ նյութերով եւ ուրբաթ օրերը մեզ մոտ տիկնիկայինի օրեր են, որտեղ մենք շատ ենք կարեւորում երեխաների մշակութային կրթությունը, նրանց անձի ձևավորման վրա եւ աշխատում ենք անընդհատ մասնակից դարձնել տարբեր մշակութային իրադարձությունների, ցուցահանդեսների, տոնահանդեսների, ազգային մոտիվներով եւ անպայման մտածում ենք նրանց նաեւ տաղանդների բացահայտման ուղղությամբ, մենք խմբակներ ունենք տիկնիկագործության, որին մասնակցում են եւ ծնողներ եւ երեխաներ եւ այս տարի մենք Eatwinning ծրագրի շրջանակներում ունեցանք մի համատեղ նախագիծ մեր արտասահմանցի գործընկերների հետ վիրտուալ ցուցահանդես դեկորատիվ կիրառական արվեստի նմուշների պատրաստման վերաբերյալ եւ մարտի 1-ին ճիշտն ասած համավարակ այս պարագայում էլ խանգարեց, բայց մենք կարողացանք ինչ որ պլանավորել ենք մեր կողմից մինչև վերջ իրականացնել եւ համագործակցում ենք Սանկտ Պետերբուրգի հյուսիսային մայրաքաղաք նորարարական կրթական կենտրոնի հետ 5 տարի առաջ ես որպես տնօրեն մասնակցել եմ այնտեղ նախադպրոցական կադրերի մրցույթին դարձել եմ
հաղթող լավագույն տնօրեն անվանակարգում եւ այդ օրվանից մինչեւ այսօր ամեն տարի Հայաստանը ունենում է իր ներկայացուցիչները եւ ասեմ որ շատ լավ բարձր միավորներ են ստանում մեր մասնագետները, որովհետեւ հսկայական համարյա 6 ամիս ընթացող աշխատանքներ են իրականացնում, մրցույթը շատ թափանցիկ է եւ ցանկացած մանկապարտեզ կարող է մտնել, անդամագրվել իրենց էջին եւ տեսնել թե ինչ հետաքրքիր նորարարական տարբերակներ կան այնտեղ, ուսումնասիրել եւ զարգացնել մասնագիտական հմտություններ, նաեւ մեծացնել մասնագիտական կապերը։ Մենք ունենք նաեւ մրցույթից հետո 3 երկրի մասնակիցներով Բելորուսի մասնակցի նախաձեռնությամբ ստեղծել ենք մանկության մոլորակ կայքը, որը նույնպես շատ հետաքրքիր իրադարձությունների հարթակ է, մենք արդեն 1 տարի է ստեղծում ենք մեր բարեկամության գրքերը, այս գիրքը մեր տարբերակն է, որը կոչվում է կատակները մեր կողմ, եւ հիմա ինքը արդեն դարձել է հաստափորոշ տարբերակ եւ արդեն կվերադառնա մեզ մոտ եւ մյուս մասնակիցներին եւս տարբեր թեմաներով պատրաստվել են գրքեր, որին մասնակցել են Բելորուսի, Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի շատ մանկապարտեզներ։ Մենք մանկության մոլորակի շրջանակներում նաեւ մասնակցել ենք մասնագիտական նախագծերի, գաղափարների բանկի մրցույթի եւ այդ մրցույթում եւս հաջողություններ են գրանցել մեր 2 նյութերով, դադարներով նկարչություն եւ ոտանավորի ուսուցում նկարելու միջոցով։ Շնորհակալություն բոլորիդ ուշադրության համար, սիրով կհամագործակցենք բոլորիդ հետ եւ մաղթում եմ նոր ուժեր ձեզ, նոր հետաքրքրություն ձեր մասնագիտության նկատմամբ, երեխաների նկատմամբ անսահման սեր եւ պատասխանատվություն, սխալվելուց մի վախեցեք, վերցրեք պատասխանատվություն, սխալների վրա ենք սովորում եւ տարեք ձեր երեխաներին առաջ հետաքրքիր, բովանդակալից ճանապարհներով եւ մշտապես եղեք ինքնակրթվող դաստիարակներ։